Են նույն գիտակից մարդիկ, ովքեր շատ լավ տարբերում են Նիկոլի սուտը, տարբերում են Նիկոլի ապազգային քաղաքականությունը, հասկանում են ուր է տանում այս ամենը, բոլոր են մարդիկ, ովքեր գիտակցում են դիմադրական շարժման կարևորությունը, որի մասին ես բավականին վաղուց ամիսներ առաջ էի խոսում, որ հարկավոր է դիմադրական շարժում ստեղծել, այսօր շատ կարևոր է, որ այդ դիմադրական շարժումը ստեղծվում է, այդ դիմադրական շարժումը փորձում են համազգային դարձնել, ես նորից եմ կրկնում, ես առավել քան վստահ եմ, որ համազգային դիմադրական շարժման շնորհիվ, բոլորիս անմիջական միասնական ուժի շնորհիվ, ոչ մի ծրագիր, որը կախված է մեր պետականության հետ կապված վերջնական կործանման, որտեղ մենք այսօր փաստացի արդեն կործանման եզրին են կանգնած, և բոլոր տեսակի այն մանիպուլյացիաները, որը արվում են նույնիսկ ընդդիմադիր դաշտում, մեկը մյուսի հետ պարակտելու, մենք պետք է թույլ չտանք, մենք պետք է դուրս գանք բոլորով, բոլոր են գիտակից մարդիկ, ովքեր գիտակցում են, որ հիմա հարցը արդեն անձերի խնդիրը չի, հարցը միայն ու միայն մեր պետականության խնդիրն է։ Նորից եմ կրկնում, Նիկոլը երեք իր հայտարարություններով, պարզ ու կոնկրետ իր հարցազրույցով խոսեց, հարցազրույցում ասեց, որ ծրագիրը արդեն ընթացքի մեջ է և իր ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե մնալով այդ ծրագիրը կյանքի է կոչվելու, իսկ այդ ծրագիրը Հայաստանի վերջնական կործանումն է։ Ես կոչ եմ անում բոլոր իմ ընդդիմադիր ընկերներին, բոլոր իմ գիտակից, իմ հայ ժողովրդին, իմ հայ ազգին, երբ որ ասում են, որ մենք փոխվել ենք, որ մեր գիտակցությունը փոխվել է, որ մեր տեսակը փոխվել է, չէ, հայ նշանակում է քաղաքակրթություն, հայ նշանակում է գիտակցություն, հայ նշանակում է արժանապատվություն, հայ մարդը եղել է ու կա, ու կմնա քաղաքակիրթ, գիտակից, արժանապատիվ մարդ։ Մի մոռացեք, որ հազարամյակներ առաջ, առաջվա մենք մշակույթ ու կրթություն ունեցող մարդիկ ենք, ազգ ենք, մենք հազարամյակների պատմություն ունեցող ենք, մի մոռացեք մեր մեծանուն գործիչների, մեր հայ մեծերին, ովքեր աշխարհին ուսուցանում էին օրենսդրական կարգեր, բերում էին հավատքի մեր քրիստոնեության հավատքի հիմքի վրա, բերում էին մեր ազգային քրիստոնյա տեսակի նկարագիրը, բերում էին օրենքներ, բերում էին կրթություն, բերում էին մշակույթ, մենք չենք փոխվել, մենք նույն ենք։ Պետք չի տրվել այդ մտքերին, որ ասում են, մենք փոխվել ենք, մենք արդեն լավը չենք, մենք ուրիշն ենք, չէ, դա թուրքական թեզն է, դա մենք չենք, մենք լավն ենք, եկեք բոլորով իրար հետ միասին, կողմ դնենք բոլոր մեր տարաձայնությունները, անձնական, քաղաքական շահեր, մենք չունենք քաղաքական շահ այսօր, այսօրվա քաղաքական շահը մեր մի հատն է Հայաստանի Հանրապետության փրկումը, Հայաստան աշխարհի փրկությունը։ Մենք պարտավոր ենք բոլորով միասին դուրս գալ պայքարի, բայց այս անգամ պայքարի դուրս գալով մենք իրավունք չունենք վերադառնալ տներ, իրավունք չունենք մանգալու պրագուրկեք անելու Հայաստանով, Երևանով հանդերձ մանգալու փողոցները չափելու, ով փողոցները չի չափի, թող միջև էս Երևանի փողոցները ճանաչեն, իսկ հիմա հարկավոր է դուրս գալ պայքարի ու դուրս գալով հանդերձ թույլ չտալ, որ սրանք կարողանան մնան։ Այսօրվա հանրահավաքից հետո, այսօրվա զարկից հետո պետք է Նիկոլը հասկանա, որ ինքը էլ ժամանակ չունի, և մենք պետք է կարողանանք շատ արագ համախմբվելով կարողանանք սրանց դուրս շպրտենք, տարբեր բոլոր միջոցներով, բոլոր միջոցներն են կարևոր, բոլոր միջոցներն են հնարավոր, բոլոր միջոցները պետք երկիրը փրկելու ու հավատացած եղեք։ Այն պահին, երբ որ մենք կարողանանք սրանց օլորենք, մի խոսքով հանենք մեր քաղաքական իրականությունից, մեր պատմությունից ջնջենք այս ստահոտ ու այս սրանց, այս ապազգայիններին, հավատացած եղեք, ռուս կլնի, ամերիկացի կլնի, ֆրանսիացի կլնի, ով ուզմա լինի, պարսիկ կլնի, ով ուզմա լինի, բոլորը մեզ հետ հաշվի են նստելու, որտև հասկանալու են, որտև իրենք ավելի լավ գիտեն այս ինչ, որ ես ասում եմ, ասում եմ, որ մենք արժանապատիվ ազգ ենք, ասում եմ, որ մենք քաղաքակիրթ ազգ ենք, որ բոլորը շատ լավ են մեզ հասկանում, ու տեսնելով, որ մենք կարողացանք նորից
վերցնենք մեր ձեռքը, մեր երկիրն ու պետականությունը, հավատացած եղեք բոլորը հաշվեն նստելու, ու պետք չէ ասել ռուսը ինչ ա ուզում, ամերիկացին ինչ ա ուզում, մյուսը ինչ ա ուզում, դու ինչ ես ուզում հայ մարդ, դու ուզում ես ապրես քո երկրում, դու ուզում ես քո երկիրը լինի, դու ուզում ես հայ մնաս թե չէ, դու պատրաստ ես նորից քո անիվը շրջելու, ոնց որ 88-ին մենք կարողացանք ասորնությամբ շրջել մեր պատմության անիվը ու բերել հաղթանակ ու բերել այն իրավիճակը մեր այս տարածաշրջանում, հարավ-կովկասյան տարածաշրջանում, որ մենք արդեն գնում ենք այս տարածաշրջանում լինելու դոմինանտ, պատրաստ ես նորից այդ ամենի չանելու, ուրեմն դուրս արի այսօր պայքարի, ու դուրս արի պայքարի ոչ թե հետում վերադառնալով, ոչ թե որ ասելով, եթե մի հատ էլ տեսնենք ընդեղ էլի ման են գալի գնում ենք տուն ու վսյո արդեն հոգնել ենք, ինչից ես հոգնել, իսկ չես հոգնել, երբ որ քո երկիրը ծախում են, չես հոգնել, որ քեզ ծախում են, վաճառում են, չես հոգնել, որ քեզ դավաճանում է քո իսկ ընտրած իշխանությունը, դրա համար դուրս արի պայքարի, որ թուրքն էլ, ադրբեջանցին էլ, դրանք բոլորը սսկվեն ու վերընգնեն տեղները։